Բարև ձեզ, սիրելի ուսանողներ, այս հնովակի մեջ մենք կծանոթանանք bootstrap տերմինին, ինչ է նշանակում bootstrap-ը բիզնես աշխարհում։ Bootstrap-ը այն process-ն է, երբ դուք փորձում եք ձեր կոշիկի շնորհոքները կոչկել, ոմանք շատ մեծ դժվարությամբ են դառնում եւ պայքարում են այդ process-ում։ 19-րդ դարում առաջին անգամ այս բառը օգտագործվեց փոխաբերական իմաստով, եւ bootstrapping նշանակում է անհնարինին հասնել։ Բիզնեսում այս տերմինի կարևորությունը նույն ճանապարհով է ընթանում։ Bootstrapping-ը այն է, երբ ձեռնարկատերը ստեղծում է իր բիզնեսը օգտագործելով բացառապես սեփական միջոցները, սեփական կապիտալը, որևէ տեսակի աջակցություն ոչ բանկերից, ոչ ներդրողներից չի ստանում։ Ընկերությունը հիմնադրվում է քիչ կամ առանց որևէ ակտիվների։ Ձեռնարկատերը բիզնես կառուցելու համար ապավինում է հնարավորությունների, խելամիտ գործառնություններ, ինչպես նաև այսպես ասած արագ շրջադարձ, այսինքն ճկունությանը, հարմարվողականության շուկայի կոնյուկտուրայի փոփոխություններին։ Սկսնակ ընկերություններից մեկը կարող է աճել պատվերներ ընդունելով եւ այդ պատվերի ստացած գումարով վճարի արտադրանքի արտադրության համար եւ առաքման համար։ Այս բիզնես մոդելը ունի եւ առավելություններ եւ թերություններ։ Առավելություններից կարող ենք նշել այն, որ bootstrapping ընկերությունները ամբողջ շահույթը վայելում են ինքնուրույն եւ միայնակ, որովհետեւ ներդրել են միայն իրենց միջոցները, հետեւաբար շահույթը որևէ մեկի հետ կիսելու անհրաժեշտություն չունեն։ Իսկ բացասական կողմերից դե բնականաբար պիտի նշենք ռիսկը եւ կրկին անգամ ռիսկը, որովհետեւ բոլոր տեսակի ռիսկերը այս պարագայում կրում են միայն հիմնադիրը եւ ամբողջ պատասխանատվությունը հիմնադրի վրա։ Եթե մենք վերադառնայինք Քարեդար եւ մեր ընկեր Rockstar-ին հանդիպեինք, ապա ինքը երևի թե մեզ կասեր, որ ինքը պատմության մեջ առաջին bootstrapping ընկերությունն է հիմնել, քանի որ երբ ինքը մտահղացավ, որ սովորական գործիքներ ստեղծելու եւ վաճառելու բիզնեսը կյանքի կոչ է, ոչ ոքից օգնություն չխնդրեց, ինքը ինքնուրույն կազմակերպեց, ինքը իր ճակատագրի տերն էր, կամ էլ այլ խոսքերով կարող ենք ասել, որ մեր Քարեդարի Rockstar-ը առաջին անհատ ձեռնարկատերն էր պատմության մեջ։ Բայց մենք վերադառնանք ավելի թարմ ժամանակաշրջան եւ բերենք bootstrap ընկերության շատ լավ հրաշալի օրինակ՝ Sphinx ընկերությունը, այն հիմնադրվել է 2000 թվականին Sarah Blakely կողմից, իր սեփական միջոցներից ներդրել է ընդամենը $5,000, քանի որ մի գիշեր երեկույթի գնալուց առաջ Սարան այսպես կորեկցիա անող ներքնազգեստի կարիք ուներ եւ իր սուգակուտպաների ոտքերը կտրեց, հակավ եւ գնաց, եւ դրանից հետո արդեն ինքը մտահղացավ, որ կարելի է այդպիսի ներքնազգեստ ստեղծել կանանց համար։ Եթե առաջ գնանք մի քանի տարի, 2012 թվականին Time ամսագիրը Սարային հրճակեց 100 ամենաազդեցիկ մարդկանց ցուցակ, ում ենթադրվում է, որ ներկայումս նա ունի $1 միլիարդ անձնական կարողություն։ Ինչի համար ես ես պատմեցի այս պատմությունը, քանի որ սա ապացուցում է, որ փոքրիկ բաների մասին մտածելը կարող է ձեզ ապահովել մեծ բիզնես գաղափարներով։